Հայաստանը երկրի առաջավոր արևելքի հյուսիսարևելյան հատված զբաղեցնում է 46,000 քառակուսի կիլոմետր, բնակչությունը 3 միլիոն, ծամաստությունը 100. Համանատրական կարգը հանրապետություն է։ Հայաստանը և վերջ։ Արեմ Վարդանյանի հեղինակային ծրագիր։ Լրատվական ռադիոյի եթերում ձեզ ողջունում է Սա Հայաստանը և Վերջ հաղորդաշարի հերթական թողարկումը։ Բարև ձեզ, հարգելի ռադիո լսողներ և ռադիո դիտողներ, տաղավարում հաղորդման հեղինակ Կարեն Վարդանյանն է։ Կարեն, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Եվ ես, երկրորդ խոսափող, Գարեգին Խումարյանը։ Մի շատ վտանգավոր բան եմ Կարեն նկատել վերջին շրջանում, այ խորենացու դեպքերի երկրորդ, երրորդ օրվանից սկսած։ Հասարակության մեջ այս աստիճանի լարվածություն ներանձնային հարաբերությունների մեջ ես երբեք չեմ տեսել, այսինքն պարզ օրինակ, մենք երբեք դա չենք անում, հիմա պետք է խոստովանեմ, որ դա լավ չի իհարկե, որ այդպես ենք անում, բայց այլ տարբերակ չկա, մենք սկսել ենք որոշ հաղորդումների տակ կոմենտները փակել YouTube-ում եւ Facebook-ում, որովհետեւ որոշ կերպարներ կան, այ ում լուսանկարը մարդիկ տեսնում են լուրի մեջ։ Իսկ հետո ամբողջ օրը մենք հայհոյանքն ենք ջնջում այդ կոմենտներ, առաջ նման բան չկար, առաջ Facebook-ում իհարկե կար էլի եւ այլն, բայց հայր եւ մայր հայհոյելը մի տեսակ նույնիսկ fake-երի դեպքում էր, ինչ ասեմ, տաբու, բայց հիմա ու ես չգիտեմ, դուք հիշում եք նման իրավիճակ մեր երկրում, որ ինչ որ հասարակական քաղաքական գործընթացների ազդեցության ներքո այսպիսի լարվածություն լինի մարդկանց միջև։ Ճիշտ ասած, ես կարծում եմ, որ այդ հայհոյանքը երբ է լինում, երբ որ մարդը չգիտի ինչ անի, այսինքն դա անճարության բան է, պատրանքը ստեղծել ժողովրդի մոտ, որ հեսա-հեսա մենք արդյունք ենք ստանալու, իսկ քանի որ մենք հեսա-հեսա այդ խալյավային շատ ենք սիրում, ու մարդիկ սկսեցին լարվել ու իրանց թվում է, թե ինչքան ավելի սուր հայոյես, ինչքան ավելի սուր խոսաս, ինչքան ավելի չմտածես, այնքան ավելի արագ ես արդյունք ստանալու, էլի։ Ինձ թվում է, որ դա է, այսինքն հերթական անգամ այդ փուչիկը, որ պայթում է և մարդիկ ան չհասկանալով ինչ անեն, նրան գնում են այդ ճանապարով, այսինքն հայելու և սրվելու ճանապարով, հետագայում երբ որ տեսնում են դա չի լինում, ասում են երգիրը երգիր չի, մենք գնացինք, հա։ Հա, ես կարծում եմ այդ երևույթն է, դրա միակ դեղամիջոցը գործանելն է, այսինքն ուրիշ ես դեղամիջոց չգիտեմ, այսինքն երբ որ մարդը այդ ստրեսը ապրում է և հասկանում է, որ ուրիշ ճանապարհ չկա, ուրիշ ճանապար, բացի գործանելու ճանապար չկա, առանց գործանելու ուրեմն հնարավոր չի իրավիճակը փոխել, այսինքն եթե դու ուզում ես իշխանություն փոխես, մենք այդ երեք անգամ տեսել ենք առնվազն, հա, երբ որ Դեմիրճյաններ խորհրդային միության ժամանակ հրապարակը 100,000 հոգի մարդ, ասում են մենակ թե Դեմիրճյանը գնա ու մեր կյանքը կփոխվի, հետո եկավ Դեմիրճյանը գնաց, եկավ Լևոնը, բոլոր ասում են մենակ թե Լևոնը գնա, մեր կյանքը կփոխվի, Լևոնը գնաց, եկավ Ռոբերտ Քոչարյանը, մենակ Ռոբերտ Քոչարյանը գնա, մեր կյանքը կփոխվի, հիմա Սերժ Սարգսյանը, մենակ Սերժ Սարգսյանը գնա, մեր կյանքը կփոխվի, ակնհայտ է, որ դա պատրանք է, որը որ զանգվածի համար միշտ տրվելու է, ես համոզված եմ, որ ինձ իշխանությունները իրանք են տալիս, այսինքն Սերժ Սարգսյանին շատ ավելի ձեռնտու է հայհոյող և գորշ չանող զանգվածը, որ իրան ինչ ասես հայում է, չէ, հիմա պրակտիկ խնդիր է, հիմա գնաց Սերժ Սարգսյանը, դիցուք, ինչ-որ ձևով, համաշխարհային պրոցեսների պատճառով, հա, որովհետև հայ ժողովուրդը դա չի անում, ակնհայտ է, որովհետև եթե դու ուզում ես իշխանությունը գնա, դու պետք է զուգահեռ իշխանություն սարքես, երբ որ քո զուգահեռ իշխանությունը ավելի լավ է աշխատում, քան ստե գործող իշխանությունը գնում է, դա փաստ է, դա այդպես է կատարվում, ասենք երբ որ Ղարաբաղ կոմիտեն եկավ իշխանության, բոլոր գործարաններում ստեղծեցին Ռաղ Ղարաբաղ կոմիտեներ, որոնք փաստացի իշխանությունը վերցեցին իրանց վրա, երբ որ եղավ ընտրություններ այդ Ղարաբաղ կոմիտեների միջոցով, ընտրությունները կազմակերպվեց, մարդիկ եկան, դարձան դեպուտատ, իշխանությունը ավտոմատ փոխվեց, կոմունիստներից տեղափոխվեց Ղարաբաղ կոմիտեի վրա, հա, հիմա դիցուք խնդիրը Սերժ Սարգսյանի գնալն է, հա, եթե դու ուզում ես, որպես Սերժ Սարգսյանը գնա, դու պետք է ռեալ գործող կառույցներ սարքես, որոնք վերդ նույն խնդիրները լուծում են,
Հա, ու երբ որ, քանի որ պետական կառույցները չեն աշխատում, ասենք նույն Սերժ Սարգսյանի տակի, ասենք, չէ, բանակի վերնախավը չի աշխատում, բանը, ներքին գործերը հեղինակազրկվեցին, դեպուտատները հեղինակազրկված են, չեն աշխատում, այսինքն որևէ ազդեցություն չունեն քաղաքական։ Եթե դու զուգահեռ կառույցները սարքում ես, այդ իշխանությունը ինքը ավտոմատ գնում է։ Հա, արագ է գնում, դանդաղ է գնում, բայց շրջևի մի ձևի գնում, այսինքն խնդիրը ակնհայտ է, զուգահեռ կառույցներ սարքելն է, ուրիշ ձև չկա։ Մյուս ձևը այն է, որ դրսից գալիս է այլ, այսպես ասած, բան, սուվերեն, հա, քեզ սարքում է, դու դառնում ես ուրիշի վասալը, հա, եւ ինքը նշանակում է քո համար, ասենք, այլ ղեկավար, այսինքն այսօրվանից կլինի ոչ թե Սերժ Սարգսյանը, այլ, չգիտեմ, Անդրեաս Ղուկասյան, օրինակի համար։ Հիմա կգա Անդրեաս Ղուկասյանը, ուրեմն մենք կիմանանք, որ հիմա հետայսու ուրեմն ինքն է։ Հետո կասենք, դե ոնց անենք Անդրեաս Ղուկասյանից պրծնենք, էլի։ Հասկանում եք, այդ նույն պրոցեսը կշարունակվի։ Հիմա եթե մենք ուզում ենք դառնալ երկիր, միակ ճանապարհը մեր սուվերեն կառույցները կառուցելն է։ Ցանկացած այլ բան ինքը կամ հիստերիկայա, կամ դրսից կառավարվող է, կամ ներմուծվող է, կամ գործող իշխանությունների կողմից շեղող գործողություն է։ Ակնհայտ, ես ձեզ ասեմ, վերջի, ասենք, բանը, նա մենք հարցը մի քանի անգամ քննարկել ենք, թե որը կբերի մեզ սուվերենության պրոցեսի բանին, հա, վերականգմանը։ Դա ակնհայտ է, որ վերամերված Հայաստանի վերականգնումն է, հա, հա, ու հիշում եք, մենք խոսեցինք դրանից հետո բանի, Ժիրար Սեֆիլյանի պահանջների մեջ հայտնվեց այդ կետը, հա, հա, մեկ էլ անցավ, ինչ անց, ընդամենը մի շապատ անց է, եղբայրը հրապարակել է նոր պահանջները Ժիրար Սեֆիլյանի, առաջի կետը չկա, այսինքն, ուրեմն, սուվեր բան է, վերամերված Հայաստանի կետը անհետացել է, ում է դա ձեռնտու, ակնհայտ է, չէ, որ դա գործող իշխանություններին է ձեռնտու, որ դա գործող իշխանությունների համար շատ ավելի հեշտ է տանել, ասենք, այսպես ասած, ժողովրդական Սերժի Քերացիր, այդ հիստերիկան, քանստե վերամերված Հայաստանի վերականգնումը, որտեղ վերամերված Հայաստանի վերականգնման ժամանակ ավտոմատ վարչախումբը հեռանում է։ Իր համար շատ ավելի ձեռնտու է, որ իրան հայ են երկրի ղեկավարի համար։ Բայց տեխնիկապես ոնց է հնարավոր վերամիավորված Հայաստանի հարչակումը առանց այդ վերամիավորումը չընդունող վերնախավի վերացման։ Այստեղ բան կա, չէ՞, ինչ որ քայլերի հետևողականություն։ Դեկտեմբերի 1-ին, երբ որ վերամիավորումը տեղը ունեցավ, վերնախավը դեմ էր, Ղարաբաղ կոմիտեն դեմ էր։ Եթե ճնշում կա ներքևից, ապա դա հնարավոր է։ Հա, Ղարաբաղ կոմիտեն դեմ էր։ Վանիշ Սիրադեղյանը 3-րդ օրը դեկտեմբերի 1-ից հետո մունետիկ ամսագրում գրեց, մենք չենք ուզում, մեզ ստիպեցին, այսինքն հնարավոր է ստիպել իշխանության, ցանկացած օրգանի մարմնի հնարավոր է ստիպել, եթե դու ուժ ես ձևավորում, բայց այդ ուժը պետք է ձևավորել, այսինքն կա հիմնական պրոցես, հիմնական պրոցեսը կոչվում է վերամիավորված Հայաստան, որը որ մարդկանց ոգևորում է, մարդկանց միավորում է, մարդիկ հասկանում են, որ իսկապես իրենք երկիր ունեն, որ իրենք պատրաստ են երկիրի համար կռվել, ու երբ որ մարդիկ միավորում են ու սկսում են գործ անել, որպեսզի այդ վերամիավորված Հայաստանը կայանա, այն մարդիկ, ով չեն ուզում դա, դրանք ավտոմատ թռնում են դուրս, դրանք ավտոմատ թռնում են դուրս։ Հիմա պարզա, որ իշխանությունների համար շատ ավելի լավ է, որ իրանց հայ են, քանզի իրանք ավտոմատ թռնեն դուրս։ Քանի տարի է, Կարեն, դուք այդ զուգահեռ կառույցների գաղափարի ամենահետևողական ջատագովն եք։ Երևի մի 10, քան չի, 25, այդ 25 տարվա ընթացքում քանի աշխատող զուգահեռ կառույց ստեղծվեց ու քանիստ են աշխատում մինչև հիմա ու որ ոլորտներն են այդ գոյություն ունեցող զուգահեռ կառույցների ազդեցության տակ։ Մենք ձեր առնվազն ձեր հաղորդումներում մենք մի 5 հատ ընկեր ունենք, որոնք զուգահեռ կառույցներ ստեղծել են եւ աշխատում են, ասենք նույն Գագիկ Գինոսյանը, նույն Ովա Վարդանովը, որոնք որոշել են, որ այս գործը պետք է, իրանք վերցրել են, իրենց վրա անում են, դա պետական գործեր են, բայց իրանք անում են, մենք ենք այդ նույն բանը անում, կրթական ոլորտում պետք է փոփոխություն անենք, փոխանակ ընդգնանք փողոցները, ասենք, չգիտեմ, կրթության նախարար հերացի, օրինակի համար եմ ասում, էլի, ավելի լավ է դու վերցնես, ինքդ անես,
Հա, երբ որ դու արդեն այդ համակարգը փոխած կլնես, կգա ինքնակրթության նախարարը, որը համապատասխանում է այդ համակարգին։ Նույնը վերաբերում է քաղաքական համակարգին։ Նույնը վերաբերում է քաղաքական համակարգին։ Լուրերը լսելու ժամանակն է, արգելի ռադիո լսողներ, ռադիո դիտողներ, 3 րոպե լսենք, դիտենք լրահոսը ու վերադառնանք տաղավար։